Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի բակը վաղուց այսքան մարդաշատ չէր եղել։ Սպասված համերգից դեռ ժամեր առաջ մարդիկ հոց խմբերով շտապում էին զբաղեցնելու իրենց տեղերն ու վայելելու ազգային երգիչ խորագրով համերգը։ Երկար սպասված էր, անցած տարվա մարտի 20-ից ենք գնել տոմսերը։ Իհարկե բալիկների սուրախությանը չափ չկա։ Դե մենք էլ չասեմ, մի տարի առաջ իհարկե այլ տրամադրությամբ կունկնդրենք այս ամենը, բայց լավ է, որ ուզում ենք ապրել, շարունակել։ Ազգային ելևէջները ինչ որտեղ շարժում են մեր ցավը, բայց ինչքան լսենք, լսվում է մեր ազգային երկերաշտությունը, միշտ էլ մեզ հոգե հարազատ է եղել, առավել ևս այս օրերին։ Ժողովրդականը միշտ մնում առաջնահերթ։ Առաջնահերթ մեզ համար, մեր հայերի համար, մեր ազգի համար։ Մեր սերունդը շատ հեռու է նման համերգներից, շուտ-շուտ պետք է կազմակերպի նման համերգներ, գոնե սերունդը ճանաչի մեր երգիչներին։ Եվրոպական երգեր լսում են, բայց հայկական ոչ մի երգերից տեղեկություն չունեն։ Մեծ բացահայտումներ են անում, շատ մեծ, որը շատ կարևոր է մեր ազգի համար։ Այսօր տաղանդներին բացահայտելը ամենաշնորհակալ գործն է։ Սա ազգային արվեստի ուրեմն զարգացման կարևոր ճանապարհներից մեկն է։ Մինչ հանդիսատեսը դահլիճ կհասներ ու կզբաղեցներ տեղերը, ետնաբեմում, հարդարման սենյակներում ու միջանցքներում եռուզեր էր։ Նույնիսկ նախագծի ընթացքում մենք ստանում ենք բազմաթիվ առաջարկներ, որ մարդիկ ուզում էին անպայման ներկա գտնվեին, եւ այնպիսի վարկանիշ ուներ նախագիծը, որ ամանորի գիշերը, այն պահը, երբ որ հաղթողի անունն ենք տալիս, նայել են այդ օրը ամենամեծ քանակությամբ հեռուստադիտողներ, եւ քանի որ հետաքրքրությունը այդքան շատ էր, իհարկե որոշեցինք, որ պետք է անպայման Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում անենք համերգը, որովհետեւ իսկապես ցանկացողները շատ էին։ Նախագիծը ինձ տվեց ամենաառաջինը այն, ինչը որ ես շատ մանկուց երազել էի, տվեց ճանաչում, տվեց փորձ պրոֆեսիոնալ երաշտախմբի հետ աշխատելու, տվեց լավ ընկերներ, լավ մարդիկ, սպասում ենք եւ լավ էմոցիաներ ենք ուզում փոխանցել, նաեւ ստանալ իրենցից։ Ես եկել եմ այլ երկրից եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ Հայաստանում եւ մասնակցելու եմ այսպիսի շատ լավ մասնակիցների հետ այսպիսի գեղեցիկ համերգին։ Հաճելի վերադարձ է, էլի, որովհետեւ այն ժամանակ էր, երբ նկարահանում էինք, մանավանդ որ մենք դահլիճով էինք նկարահանում, դեռ մինչ կովիդյան դարաշրջանն էր, ասենց ասեմ, դահլիճով էինք նկարահանում ու բնականաբար հանդիսատեսի այդ էներգետիկայի հետ շփվելը շատ հաճելի էր, իսկ այսօր կրկնակի, որովհետև կարոտած ենք եւ որովհետև դահլիճը մեծ է։ Համերգային այս ծրագրում ընդգրկված էին ինչպես ազգային երգիչ նախագծի բոլոր ֆինալիստները, այնպես էլ մեծ փոքրիկներ նախագծի երեխաները, կատարումները հնչելու էին ազգային երգչի բենդի նվագակցությամբ։ Իրականում մեծերի հետ այստեղ ավելի լավ կոպիտասած լեզու եմ գտնում, քան իմ տարիքակիցների հետ։ Կարողանում ենք միասին նորմալ շփվել, ելույթ ունենալ, շատ հավես է անցնում։ Եվ ահա, համերգը մեկնարկեց, հնչեցին ազգային հայտնի ու սիրված երգեր։ Համերգի մասնակիցները ջանք ու եռան չխնայեցին հանդիսատեսին ամորանալի ակնթարթներ պարգևելու համար։ Հեռուստաընկերության ազգային երգիչ նախագիծը ոչ միայն բացահայտեց տաղանդավոր երգիչների և օգնեց ճանաչում ձեռք բերել, այլև խաչեց ճանապարհներ ու փոխեց ճակատագրեր։ Երևի առաջին անգամ կխոսեմ այս թեմայով, ես գտել եմ իմ կեսին և ամուսնացել եմ։ Ու կարող եմ ասել, հենց շատ հեռուստաընկերությունից հետո այդ ամեն ինչը եղել, ու դա իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումն է։ Համերգային ծրագիրը եզրափակեցին Շանթ հեռուստաընկերության ազգային երգիչ նախագծի հաղթող Հարություն Մկրտչյանը և հայ սուպերստար հեռուստանախագծի 5-րդ եթերաշրջանի հաղթող Սոնա Ռուբենյանը։
շատ շատ շոհված ենք, ուղղակի հիացած, հուզված, չգիտեմ ինչ ձև նկարագրեմ, ամբողջ ժամանակ հուզվել եմ, ուրախացել եմ, որ սենց երիտասարդներ ունենք։ Արտակարգ, խոսք չկա ասելու։ Ընտիր, շատ գոհ ենք, շատ տպավորված ենք, շատ ուրախ ամերգեր։ Շատ լավ է տպավորությունները, շատ լավ է, կուզենք որ կկմի։ Անմոռանալի պահեր վայելեցինք ազգային երգիչ նախագծի համերգին։ Շատ լավ տպավորություններով վերադառնում ենք տուն, շատ լավ էր ամեն ինչ, շնորհակալություն շատ հեռուստաընկերությանը կազմակերպած համերգի համար։ Դրական էներգետիկայով լեցուն երեկոն հաճույքով վայելած հանդիսատեսը դահլիճից հեռացավ շանթ հեռուստաընկերության նոր նախագծերի սպասումով։ Տիգրան Ուակմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոնտ։